Ողջույն, սիրելի հեռուստադիտող, ինչպե՞ս եք։ Ես, օրինակ, շատ ոգևորված եմ, քանի որ արդեն իսկ մեկնարկել է քառորդ եզրափակիչ փուլը, իսկ դա նշանակում է, որ ավելի լարված ու թեժ պայքար է մեզ սպասվում։ Արդեն հայտնի են այն բոլոր մասնակիցների անունները, ովքեր անցել են հաջորդ փուլ և պատրաստվում են կիսաեզրափակչին, բայց մինչ այդ առաջարկում եմ տեսնել, թե ինչ էր կատարվում ետնաբեմում։ Սկսեք ձեր օրը թեթև ու թարմ սննդով։ Milk In-ն առաջարկում է միշտ թարմ կաթնամթերք, որը պատրաստված է բացառապես բնական կաթից։ Համեղի և օգտակարի համադրություն՝ կաթ, մածուն, թթվասեր, հատիկավոր կաթնաշոռ, իսկ յոգուրտները կզարմացնեն ձեզ իրենց նուրբ համով, քանի որ հարուստ են թարմ մրգերի և հատապտուղների ախորժելի միքսերով։ Սպիտակուցների լավագույն աղբյուրը ձեր սեղանին, կատարյալ ու սննդարար կաթնամթերք ձեր և ձեր փոքրիկների համար։ Milk In, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ Գնացինք երաժշտություն։ Прости мне, я сожалею, я люблю тебя. Դու ինձ համար երազ մաքուր, ես քեզ համար գուցե ոչինչ, էլ մի քեզ գոնե տեսնել, սիրել։ Շատ ես հետ, արի այդպես։ Вы где тут все? Գեղեցիկ հարդարանք, հանդերձանք, վերջին փորձերի շտկումները, կարծես բոլորն արդեն պատրաստ են։ Ի դեպ նշեմ, որ մեր բոլոր մասնակիցների վարսահարդարումն ու դիմահարդարումը ապահովում է ոճաբան կոլորիստ վարսահարդար Լուսինե Գասպարյանի թիմը։ Դե ինչ, եկեք տեսնենք, թե ինչպես ելույթ ունեցան մեր մասնակիցները և ինչ տպավորություն և տրամադրություն ունեն նրանք։ Не могут жить врасплох лебеди молодости, не спешим. Разлуке боль сильней, любовь мою задей. Սկզբից լարված էի, բայց հենց բարձրացա բեմ, տեսա ժյուրիի ծափահարությունները և մարդկանց, այդ պահին սկսեցի չլարվելու ու երգեցի մինչև վերջ։ Դու փորձերին ասում էիր, որ լավ պատրաստվում ես ու մեծ ակնկալիքներ ունես, այդ քո ակնկալիքները արդարացվեցին, գոհ ես ելույթիցդ։ Այո, շատ։ Իսկ ժյուրիի որ խոսքը հատկապես քեզ տպավորեց։ Նրանք ասացին, որ 11 տարեկանում դու կարողանում ես այդպիսի նոտաներ վերցնել, այդպես ոգևորվեցի մի քիչ։ Դրա համար լարվածությունս կորեց։ Երևան Mobile-ը Հայաստանում տեխնիկայի խանութների վստահելի եւ ժամանակակից ցանց է։ Տարիներ շարունակ ներկայացնում է նորագույն սմարթֆոններ, գադջեթներ եւ աքսեսուարներ, ապահովում է բարձրակարգ սպասարկում, պաշտոնական երաշխիք եւ շահավետ ապառիկ պայմաններ։ Երևան Mobile-ի մասնաճյուղերը հասանելի են ոչ միայն Երևանում, այլ նաեւ Գյումրիում եւ Վանաձորում։ Գործում է Առաքում դեպի Հայաստանի ցանկացած կետ։ Երևան Mobile, ձեր թվային աշխարհի ուղեկիցը։ Դու Արամեն ես, դու Արտաշեսը։ Դե հիմա ասեք, տեսնեմ ոնց անցավ ձեր ելույթը։ Իմ համար չի շատ լավ է։ Ես զգացի այդ ժամանակ մի փոքր հետ ընկա ռիթմից։ Ընդհանուր ժյուրին գոհ էր, ինչ եք կարծում, այսօր անցնելու եք, թե ոչ։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև սենց շատ բաներ կային, որ մենք պետք է այդ ուղղեինք։ Նարէ, բեմում ասացիր, որ ամպերից կախված ես եւ ամպերում ես, չէ՞։ Այ հիմա, երբ որ իջել ես բեմից, որտեղ ես քեզ զգում։ Տենց բան, սենց քչից իջնում եմ։ Իրականում ահավոր լարվեցի։ Ոնց որ միշտ։ Կտոր եմ առել, կարել եմ։ Նրա համար, որ տենց մի ձևի նկարագրեմ այդ երգը ու տեսնեմ էլի ինչ սիրուն կերևա այդ բանի բեմի վրա։ Մոտավորապես օդում լինելու, սենց թռնելու ամենամոտիկ բանն ա, որ ես այս պահին կարող եմ ցուցադրել, երևի տենց կգնամ, ավաչմուշկներով կգնամ, տենց ելույթ կունենամ։ SVH Travel-ը տարիներ շարունակ կանգնած է Շանթ հեռուստաընկերության միջազգային նախագծերի կողքին։ Համահայկական շրջագայությունների ընթացքում SVH Travel-ը հնարավորություն է տալիս հայ տաղանդավոր երիտասարդներին ներկայանալ ամերիկահայ համայնքին, ամրապնդելով Սփյուռք-Հայաստան կապը և ստեղծելով անմոռանալի հիշողություններ յուրաքանչյուր մասնակցի համար։ SVH Travel, երբ ճանապարհորդությունը միավորում է ընտանիքը և ընկերներին։ Вы где тут все? Никого нету. Пою, пою, паюшки, не ложись на краюшке. Все смешалось в балаход, и сегодня не уйдет. Աղջիկ ունեմ նազ նազելի, ամբողջ օրը գործ կանի, գործ կանի։ Հենց հիմա շատ հələ լարված եմ ու ժյուրին ինչ դիտողություն արեց, հաստատ ճիշտ ասեց, որովհետև այս լարվածությունը ինձ ահավոր խանգարեց նորմալ, սիրուն, հավաք ելույթ ունենալու համար։ Ես տենց եմ կարծում, իրանք լրիվ իրավացի էին։ Բայց ոչինչ, ինչ լինի, հաստատ այս պրոյեկտում անցկացած ժամանակները հաստատ արժեին, էլի։ Ես գիտեմ, որ քո սիրելի հերոսը Մաշան է։ Да։ Մաշայի ձայնով ինչ կասես հենց հիմա հեռուստադիտողին։ Ну, я вас всех люблю очень. Надеюсь, вы меня поддержите. Իմ ելույթից կասեմ, գոհ չեմ, որոշ բաներ չի ստացվել, բայց ասենք հանդիսատեսի համար դա չի երևալու։ Միայն ես գիտեմ այդ խնդիրները, հենց որ նորմալ է։ Այսինքն հիմա գաղտնիք ենք բացահայտում հեռուստադիտողին, որ ինչ որ հնարքներ չի ստացվել, բայց դրա մասին մենակ գիտեք դուք։ Այո, կարելի ասել, որ դա գաղտնիք է, բայց ոչինչ։ պատահում է։ Հիմա էլ կասեմ, աշխատեք լինել հերոս ձեր երեխաների համար եւ ամեն ինչ իրանց համար կարողանաք անել։ Խմեք։ Pinkberry պաղպաղակների աշխարհում հայտնվել է ֆանտաստիկ միքսերով եւ վառ համերով Բալուն։ Բալուի Կոկոբերի, կոկոսի եւ թարմ հատապտուղների համով, ինչպես նաեւ Bubble Gum պաղպաղակը մաստակի համով, որը բոլորիս տանում է դեպի մանկության քաղցր հիշողություններ։ Պաղպաղակներ Pinkberry, վայելեք համային թռիչքը Բալուի հետ։ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չքնաղ երազ։ Հարազատին պետք է հեռուից նայել, գայրի եթե շատ մոտենա։ Դե փորձեցի հայերեն երգեմ, հա։ Կարճ ասած, ոչ մեկի դուրը չեկավ։ Չէ, դա չի կարելի ասել։ Հա, ես ուզում եմ, որ մարդկանց դուրը գա, ուրախ երգ ա, դե ես ուրիշ երգ կերգեի, կերգեի իմ ուժեղ երգերից, բայց ոչ հայերեն։ Հա, պրոստը որ Հայաստանը մեկ երրորդ փուլն ա, ուզում եմ արդեն հայերեն ցույց տայ, որտեղ որ սկզբից եկա, դաժե հիմա վատ եմ խոսում, ասի կարող է ասեն, ահա, մե հայկական էլ երգեց։ Երգն էր խնդիրը։ Մենակ երգը։ Դուք այս ընթացքում ահագին բառ եք սովորել հայերեն։ Հա։ Так, ես սովորել եմ դասական, արկածային, պատասխանատվություն։ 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 Երազ։ Մեր նախագծի հովանավորն է Royal Armenia ընկերությունն իր սուրճերով եւ սրճային ըմպելիքների անընդհատ թարմացվող տեսականիով։ Շուրջ 30 տարի հայկական շուկայում։ Հենց ինձ համար մեկը լավ չանցավ։ Այն ելույթը, որը որ եղավ այստեղ ու, չգիտեմ, դուք տեսնելու եք ու կարծիքը կազմելու եք շատ վատ, այդ ելույթը առանձին ձայնագրված կտեղադրվի ինչ-որ մի էջում ու դուք բոլորդ հնարավորություն կունենաք այդ ելույթը լսեք։ Եթե մտածում եք էլեկտրոմոբիլ գնելու մասին կամ փնտրում եք վստահելի սերվիս եւ օրիգինալ ավտոպահեստամասեր, L-Drive Holding-ն առաջարկում է ամբողջական եւ համակարգային լուծումներ մեկ վայրում։ Փորձ, պատասխանատվություն եւ նորագույն տեխնոլոգիաներ։ L-Drive Holding-ի շնորհիվ ձեր ընտրությունը կլինի վստահ ու ժամանակակից։ Շատ լավ եմ, գժական։ Այդ էմոցիան, այդ հանդիսատեսը, ամեն ինչ կար։ Ստացանք այն, ինչ սպասում էինք ու մի բան էլ ավել։ Իսկ հեռուստադիտողը էլ ինչ ակնկալի ձեր հետագա ելույթներից։ Գաղտնիք է։ Գաղտնիք։ Չենք ասի։ Իսկ հիմա եկել է ամենալարված եւ վճռորոշ պահը, երբ կտեսնենք, թե ովքերն են 4 հաջողակները, ովքեր կշարունակեն իրենց ճանապարհը մեր նախագծում։ Հայկ եւ Անինն։ Դուք հաջորդ փուլում եք։ Շնորհակալություն։ Կարեն, դա դու ես։ Կարեն, դու հաջորդ փուլում ես։ Շնորհավորում։ Կեցցես։ Վիկտոր։ Շնորհավորում ենք, Վիկտոր ջան, դուք հաջորդ փուլում եք։ Եվ դա Նարեն է։ Նավասարդյան։ Նարե, դու նախագծում ես։ Մեր գործընկերն է աշխարհահռչակ Dama Twin բրենդը, որը նախագծի ժյուրիին տրամադրել է տղամարդու հարմարավետ կոստյումներ։ Կրեք Dama Twin, եղեք տարբերվող, նորաոճ եւ ինքնավստահ։ Հասցե՝ Երևան Մոլ եւ Dalma Garden Mall։ Դե ինչ, շնորհավորում եմ կիսաեզրափակիչ փուլ անցած մեր բոլոր մասնակիցներին ու անհամբերությամբ սպասում նրանց նոր ելույթներին։ Իսկ ովքեր են այն 4 հաջողակները, ովքեր կմիանան արդեն իսկ մեր անցած մասնակիցներին, կիմանաք, եթե հետևեք մեր թողարկումներին յուրաքանչյուր հինգշաբթի օրին ժամը 21:30-ին Շանթի եթերում, իսկ եթե ցանկանում եք նախագծի թողարկումները տեսնել եթերից մի փոքր ավելի շուտ, ապա ամեն ինչ շատ պարզ է եւ հեշտ։ Ներբեռնեք Շան Digital TV հավելվածն ու բաժանորդագրվեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։